աշխատակիցներ, ուզում եմ երկու բառով անդրադառնամ այն իրավիճակին, որը ստեղծվել է ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի շուրջ։ Կանխավ նշեմ, որ Գագիկ Ծառուկյանի հետ որևէ առնչություն չունեմ, նրա քաղաքական ուժի երկրպագուն չեմ եւ չեմ էլ ընտրել վերջին ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ԲՀԿ-ին։ Բայց խնդիրը հետեւյալն է։ Նախ 3-2 ամսով Գագիկ Ծառուկյանը կալանավորվեց։ Երկրորդը 3 նաեւ ուժայինները հրապարակեցին մի խայտարակ տեսանյութ, թե ինչպես են 8-9 երիտասարդ ԱԱԾ-ական աշխատակիցներ գետին տապալում 70-ամյա ուրեմն մարդուն։ Ու գիտեք ինչն է ինձ սարսափեցնում։ Բացի նրանից, որ կային նաև խիստ քննադատություններ այդ խայտարակ տեսանյութի այդ տեսահոլովակի վերաբերյալ, կար մի անասնազանգված, հատուկ եմ նշում, անասնազանգված, որը հրճվում էր այդ ամեն ինչի վրա, եւ որը ցույց է տալիս, որ մեր հասարակության մի ինչ-որ մաս տարական հիվանդ է եւ փտած է, եւ դրանք նեղված են, եւ այդ նեկրոզը, այդ հոտածությունը տարածվում է նաեւ ողջ երկրով մեկ։ Լավ, ինձ հետաքրքիր է էլի, ոնց կարող է մարդ, նորմալ մարդը հրճվել այն փաստի վրա, որ ասենք ծանր հանցագործություն չգործած 70-ամյա մարդուն գետին են տապալում 8-9 երիտասարդ տղաներ։ Ոնց կարող է լավ։ Ու մենք մեզ հրճակում ենք, որ մենք մեծ հարգող, մեծին սիրող, մեծին տեղ տվող ժողովուրդ ենք, ոչ։ Մենք այդպեսին չենք։ Մենք շատ վատն ենք մեր ողջ էությամբ, որը մենք հիմա ցույց ենք տալիս նաև համացանցում, հրճվելով այդ խայտարակ տեսանյութի վերաբերյալ։ Եթե Գագիկ Ծառուկյանը ինչ-որ ծանր հանցագործություն գործեր, մարտասպանություն, չգիտես այն եւ այլ ծանր հանցագործությունների շարքել շարունակեմ, որոշ չափով կհասկանայի, որ այդ մարդը փորձում էր փակնել եւ նրան գետին տապալեցին։ Բայց այդ մարդը ոչ փակնում էր, ոչ էլ լավ։ Դուք ամոթ ունեք, ինչի վրա եք հրճվում։ Երկրորդը, Գագիկ Ծառուկյանը եզակի մեծահարուստներից է Հայաստանում, ով միշտ բարեգործությամբ է զբաղվել։ Բարեգործություն է արել սովորական մարդկանց համար, բարեգործություն է արել հիվանդներին, ել չասեմ սպորտսմեններին ինչ ձևի է նայել։ Ու ի զարմանս ինձ, նրա ձերբակալությունից անցել է մոտ 2 օր արդեն, թե կալանավորումը ձերբակալության հետ միասին 2 օր, բացարձակ սպորտսմենները ծպտուն չեն հանում, այն բոլոր սպորտսմենները, ում ինքը շատ յուրահատուկ ձևի նայել է, կամ ինչպես ասում են գյումրեցիներ, 10 մատը մոմ է արել նրանց համար, վառել է, որ լույս ապահովի նրանց կարիերայի համար, ինչպես նաև բացարձակ ծպտուն չեն անում են հազարավոր, կամ ինչի հազարավոր, տասնյակ հազարավոր մեր քաղաքացիներ, ում Գագիկ Ծառուկյանը օգնել է։ Ես խոր Գյումրիում ապրելով տեսել եմ, չէ՞, Գագիկ Ծառուկյանը, որ գալիս էր, ասենք, Վարդանանց հրապարակ, քանի 100 մարդ էր հավաքում նրա շուրջ բոլորը եւ այդ քանի 100-ին ինչպես էր օգնում։ Մյուս քաղաքներում, բնակավայրերում նույնը։ Լավ, միգուցե դրանց մեջ նորմալ մարդ չկա, որ գնա կառավարության շենքի առաջ կամ հավաքվեն բոլորը եւ ասեն, «Էս ինչ եք անում լավ»։ Երրորդ հարցը, որ ինձ հետաքրքրում է, այն մասային է ուղված, որը հրճվում է, ասենք, Գագիկ Ծառուկյանի ունեզրկման, այսպես ասած, գործընթացով։ Ժողովուրդ, 8 տարի է Նիկոլ Անհողը երկրի վարչապետ է։ 8 տարի է ձեզ խաբում է, թե իբր թե թուփ առ թուփ, չգիտեմ, քյաբաբ առ քյաբաբ հետ է բերում։ 8 տարի է պայքարում է քրեա օլիգարխիկ համակարգի դեմ։ Լավ, ինքը դրանով ցույց է տալիս, որ ինքը ոչնչություն, ինքը 8 տարվա մեջ ոչինչ չի կարողացել անել։ Այս խրտիկ երկրում, որ ընդամենը Մոսկվայի, Ստամբուլի կամ Նյու Յորքի թաղամասերից ավելի քիչ բնակչություն ունի, չէր կարելի 8 տարում այդ քրեա օլիգարխիկ համակարգի դեմ պայքարել, հիմա պայքարում է ու միամիտ, ինչպես նաև ժեխափտիր ու անասնամասսաներին համոզում է, որ ինքը հիմա նոր սկսել է պայքարել, բայց 8 տարի ինչով էր զբաղված։ Կամ ով է ասել, որ Գագիկ Ծառուկյանը քրեա օլիգարխիկ համակարգի ներկայացուցիչ է, ապացույցներ թող ներկայացնի, որ մենք էլ տեսնենք։ Ես ուրախ կլինեմ, որ ինքը ներկայացնի։ Ասենք մտնում տանում են առյուծներին, որից մեկին սատկացնում են։ Ասենք կենթանիների խրտվիլակներին են տանում, հետո իմաստը, լավ, դրա համար եք պարկացնում 70 տարեկան մարդուն գետնին։
ու ընդհանրապես հետաքրքիր է 8 տարվա մեջ ումից որ ինչ որ խլել է Նիկոլը, իբր թե պետականացրել է։ Որևիցե մեկը, որ հրճվում եք Նիկոլի գործողությունների վրա, ինչ որ բան ստացել եք, լավ են Golden Palace որ խլեց Ավետիսյաններից, Չակերտա որ խլեց։ Որևիցե մեկը ժեղ, փթիր, անաստամասա եւ այդ միամիտներ գնաց է հանգստացել եք այդ Golden Palace-ում։ Ինչ է հետ տվել։ Թոշակ է բարձրացնում, մեր հաշվին է բարձրացնում, պետական պարտքը ավելացնելով է բարձրացնում, տարեկան 1 միլիարդ դոլար պարտք է վերցնում, թոշակ է ավելացնում, որը պետք է փակենք մենք եւ մեր հետագա սերունդները։ Ինչի վրա եք ուրախանում։ Դիմում եմ նաեւ վերջում արդեն մեր հայտնի սպորտսմեններին, ում Գագիկ Ծառուկյանը իրոք շատ լավ է եղել։ Ժողովուրդը ամոթ է մի կլռեք։ Էլի եմ կրկնում Գագիկ Ծառուկյանից ես մի լումա օգուտ չեմ ստացել։ Բայց իմ դուրը չի գալիս այս փտած մթնոլորտը, որը շարունակում է նեղել ողջ հասարակությանը, ումից եք վախենում։ Թուրքի դեմ կզածից, որին Ադրբեջանի բռնապետը անվանում է հարբեցող ծաղրածու ու այդ մարդը պատասխան չի տալիս իբր թե խաղաղության համար, որը իրականում չկա էլ Նիկոլը խաղաղություն չի բերել։ Ուրան է խաղաղության պայմանագիրը, այն որ հիմա կա կարող է վաղը չլինել։